Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը այսօր որոշում է կայացրել հայրենիքի պաշտպանության ու անվտանգության ապահովման գործում Արցախի Հանրապետությանը մատուցած բացառիկ ծառայությունների ցուցաբերած քաջության ու անձնական արիության համար գեներալ լեյտենանտ Ջալալ Հարությունյանի շնորհել Արցախի հերոս բարձրագույն կոչում։ Նա մասնավորապես նշել է. «Սա առաջին հերթին մեր բանակի հերոսական պայքարի գնահատականն է, այն պայքարի, որ պատերազմի առաջին սկորից սկսած մղում են թե հրամ կազմը, թե բոլոր ստորաբաժանումները»։ Միևնույն ժամանակ նա հայտնել է, որ Ջալալ Հարությունյանի առողջությունը բժիշկների հավաստմամբ շուտով կվերականգնվի, նա ապաքիման փուլում է և շուտով կմիանա ծառայակից ընկերներին։ Արայիկ Հարությունյանը նաև համոզմունք է հայտնել, որ հրամանատարի հարուստ փորձն ու գիտելիքները դեռ երկար են ծառայելու մեր հայրենիքին։ Նշենք, որ Արցախի պաշտպանության նախարար Ջալալ Հարությունյանը իր պաշտոնից ազատվել է 3 մարտական դիրքում ստացած վիրավորման հետևանքով։ Նրա փոխարեն պաշտպանության նախարարի պաշտոնում է նշանակվել գեներալ-մայոր Միքայել Ալբերտի Արզումանյանը։ Thank you.